Բարև ձեզ։ Մուզիկանտ չզբաղվել պոլիտիկայով թեզը վաղուց կորցրել է իր արդիականությունը եւ մեր երկիչ երաժիշտները, մշակույթի գործիչները երբեմն գայթակղությանը չեն դիմանում եւ փորձ են անում զբաղվել քաղաքականությամբ։ Վերջին նման հայտը ներկայացրեց երկիչ Մհեր Մեսրոպյանը, հանրության առավել հայտնի Մգեր Արմենյան։ Մհերը այսօր Ամեկ+-ի հարցազրույցի հյուրն է եւ մենք կզրուցենք նրա քաղաքական մտադրություններից ու ծրագրերից։ Հիշեցնեմ նաեւ, որ մեր հարցազրույցները հեռարձակվելու են Գյումրիի Ցայգ, Վանաձորի Լոռի, Գեղարքունիքի Գեղամա եւ Ալավերդի անկյուն գումարած 3 հեռուստաընկերություններով։ Ողջույն Մհեր, շնորհակալություն մեր հավերը ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալություն։ Մհեր, ինչու որոշեցիք մտնել քաղաքականություն կամ ով համոզեց ձեզ։ Ոչ մեկ չի համոզել, որոշումը իմն է։ Պարզապես այն ինչ որ տեղի է ունենում երկրում, դրդեց նրան, որ ես ունենամ իմ մասնակցությունը մեր երկրի քաղաքական կյանքում եւ փորձել ինչ որ ձև մասնակցել եւ ունենալ ազդեցություն այն process-ի, որը հիմա տեղի է ունենում։ Մուզիկան չզբաղվել պոլիտիկայով, այո, դա կարծրատիպ է, որը որ պետք է վերանա։ Հիմա այնքան վատ է մեր վիճակը երկրի, որ այստեղ արդեն հարցը նրանում չի մուզիկանտ կզբաղվի, բժիշկ կզբաղվի, ով կզբաղվի, եթե կան մարդիկ հայրենասերներ, որոնք մտահոգված են երկրի ապագայով, ապա նրանք պետք է մասնակցություն ունենան ամբողջ process-ում։ Քաղաքականությունը ընդհանրապես քաղաքականությունից կամ քաղաքական process-ներից, իրադարձություններից կախված է բոլորիս ճակատագիրը։ Այնուամենայնիվ հետևել ուղղակի ինձ մոտ չի ստացվում։ Կուսակցությունն եք դուք հիմնադրել, հա, եւ այդ կուսակցությունը վաղ, եթե չեմ սխալվում, համագումար պետք է անի եւ ըստ երևույթին ձեզ ընտրելու է որպես ղեկավար կուսակցության նախագահ ամենայն հավանականությամբ։ Կան այլ երկիչներ, մշակույթի գործիչներ, որոնք ձեր կողքին են կանգնելու։ Իրականում իմ գոլեգաներից եւ ընդհանրապես մարդիկ, որոնք որ մշակույթի եւ արվեստի մեջ են, շատերի կա սատարումը եւ նույնիսկ sense հումորով, որ վերջապես մեր մեջից գոնե մեկը կբարձրացնի ձայնը կամ կլինի ավելի համարձակ, որովհետև շատերը չեն ուզում առնչվեն քաղաքականության հետ։ Այո, մեր գումարը հիմնադիր վաղն է լինելու եւ կուսակցության վերնագիրն է ազգի ձայն։ Կան մարդիկ, պարզապես մենք հիմա պատրաստում ենք համագումարի ու չենք ուզում բոլորին միանգամից sense ներկայացնենք, դիմաց ընտրություններ են։ Հայտնի անուններ կան, որոնց մենք ճանաչել ենք մինչև ձեր կուսակցության անդամակցելը։ Իհարկե։ Երաժշտական, մշակութային կյանքից տարբեր ոլորտներից կան, այո, կան։ Կան իհարկե եւ մենք անպայման ներկայացնելու ենք այդ մարդկանց, կգա ժամանակը մենք իրենց անունները միանշանակ կհնչեցնենք, որովհետեւ թե լրատվամիջոցներին թե հասարակությանը, հանրությանը հետաքրքիր է, ովքեր են լինելու այդ կուսակցության մեջ, ովքեր են լինելու մարդիկ, որոնք ներգրաված են։ Բայց միևնույն ժամանակ այստեղ մշակույթի եւ արվեստի ներկայացուցիչների ներգրավումը քաղաքական process-ի, հատկապես մեր կուսակցության մեջ, կարևորներից մեկն է, բայց այստեղ մեզ կարևոր է, որ մեզ հետ են պարզապես ազգի նվիրյալներ, կապ չունի որ ոլորտում են նրանք։ Կարևորը որ նրանք իրենց ոլորտում հաջողություն ունեն եւ մտահոգված են ազգի մասին, թե ոնց է լինելու մեր ճակատագիրը։ Ովքեր են, մի երկու անուն այնուամենայնիվ, թեկուզ եւ ձեր գործընկեր երկիչներից, երկչույներից, մշակույթի գործիչներից։ Այդքան պահել ենք մինչեւ վաղը։ Մի օր մնաց չեք ուզում բացահայտեք։ Այո։ Մահեր, ո՞րն է լինելու ձեր առաքելությունը։ Մի քիչ դժվար է պատկերացնել, որ այսքան բազմաթիվ 100-ից ավելի արդեն կուսակցությունների դեպքում նրանցից ոմանք նոր են ստեղծվել, ոմանք փորձառու են եւ շատ տարիների փորձ ունեն, չեն կարողացել ինչ որ լուրջ քայլեր կամ Հայաստանի համար ինչ որ ամենայն դեպս ձեզ գոնե բավականացնել, որ դուք որոշել եք, այսպես ասած, ազգի փրկությամբ զբաղվել։ Գիտեք ոնց այստեղ կարևոր է որ մենք հասկանանք ինչ ենք մենք անում, ուր ենք մենք գնում։ Այսօր վիճակը իրոք շատ վատ է։ Վերջերս մենք այց ունեցանք Արցախ եւ մեր աչքերով տեսանք պատերազմից հետո թե ինչ է կատարվում, ինչ վիճակում ենք մենք գտնվում, երբ թշնամին 5 մետր, 10 մետր մոտիկությամբ գտնվում է քեզ, երբ թշնամին զբաղեցնում է քո հայրական, պապական հողերը եւ դա կատարվում է հիմա, այլ ոչ թե
հետո կամ անցյալում, դա իրականություն է եւ թշնամին սպասում է հնարավորություն ունենա վերցնի այն հողերը, այն տարածքները, որը որ հայի նվիրված է, որը որ հայինն է։ Դա մերն է եւ սա իրականությունը այնպեսին է տխուր է վիճակը։ Այստեղ ես մտածում եմ, որ պետք է համախմբվենք։ Մեր նպատակը ո՞րն է, որ այսօրվա իշխանություններին ծառայություններից այլևս չօգտվել, ճանապարհել նրանց իշխանություններից։ Այսինքն ընդդիմադիր եք լինել։ Այո, եւ անել ամեն ինչ, որպեսզի այս վիճակից դուրս գանք, իսկ դա միանշանակ նա է, որ իշխանությունները պետք է գնան։ Ինչ կարող եք դուք անել, օրինակ, որն է լինելու ձեր առաքելությունը, այն, որ այս իշխանությունները գնան, չընտրվեն եւ ուրիշները գան, իսկ եթե հանկարծ ձեզ շատ ձայն տվեցին, ինչ եք անելու։ Իշխանությունները պետք է sense tendency գնան, որովհետեւ իրանք սպառվել են արդեն։ Ես որպես ու մենք ընդհանրապես որպես հարկատու պահանջատեր, այլևս չենք ուզում օգտվենք իշխանությունների ծառայությունից, չէ՞ որ ի վերջո ազգն է որոշում, ում ընտրի այն քաղաքական ուժին, որը որ կղեկավարի երկիրը, ում հանձնեն երկրի ղեկը, որոշում է ազգը։ Մենք պետք է չմոռանանք, որ մենք ենք որոշում, ազգն է որոշում, թե ով է լինելու երկրի ղեկը։ Մենք երբեք չպետք է դա մոռանանք։ Եվ մեզ համար շատ կարևոր է, որ ազգը իր ձայնը բարձրացնի։ Մենք շատ բան ունենք անելու։ Իդեպ ասեմ այն իշխանությունները, ովքեր գալու են այս իշխանություններից հետո, շատ բարդ, ծանր բերի տակ են մտնում։ Եվ այդ վիճակով դուք չեք վախենում, ինչ եք անելու դուք։ Դուք ասում եք վիճակը ծանր է, ըստ երևույթին մտածում եք թեթևացնելու մասին, ինչ կարող եք անել։ Որ երկելով դա չի լինելու։ Չէ, դե պարզ է։ Կան մեծ շատ խնդիրներ, կան առաջնային խնդիրներ։ Այսօր մեր խնդիրները առաջնայինը որն է, որ մենք պետք է վերադարձնենք մեր գերիներին։ Մենք չենք ասում, որ մենք գանք իշխանություն նոր վերադարձնենք։ Մենք հիմա մեր կուսակցության շրջանակներում հնարավորությունների շուրջ անում ենք ամեն ինչ, որ անում ենք աշխատանքներ ենք տանում, ասում ենք ամեն ինչ անում ենք, որ վերադարձնենք։ Դե հիմա Աստված առաջ կստացվի, մեր նպատակն է գերի վերադարձնել, մեր տղաներին վերադարձնել։ Դա առաջնային է։ Մենք չենք կարող ճշնամի հարևանի հետ կառուցենք ապագա, միջև մեր հարցերը չլուծվի, իսկ հարցերը շատ են։ Մենք համաձայն չենք սահմանների հետ, որոնք արդեն գծվել են ու այն ինչ մենք տեսնում ենք, անթույլատրելի է, հարցեր կան։ Երրորդը մեր տնտեսական վիճակը երկրի շատ վատ է, շատ վատ է։ Ամբողջ ազգը վարկի տակ է, ամբողջ ազգը բանկերի տակ է։ Ակելու եք վարկերը։ Մենք ամեն ինչ անում ենք, մենք տոկոսներն ենք նույնիսկ իջացնելու, մենք Նման քայլեր արեց Նիկոլ Փաշինյանը իշխանությունը։ Բայց պետք է ավելի աշխատանքներ տարվի, որովհետև տնտեսական վիճակը այնպեսի ծանր վիճակում է գտնվում, որ մենք պետք է ուղղակի անհնարին ու հնարավորինս անենք։ Գիտեք ինչ դուր չի գալիս, որ ամեն ինչ արվում է ոչ իշա քաղաքացում։ Ես օրինակ դա նկատում եմ։ Դա շատ վատ է։ Մենք ոգևորված գնում ընտրում ենք իշխանություն, սպասելով որ այս իշխանությունը կմտածի մեր մասին, հետո հենց իշխանությունը դառնում է մեր ընտրած մարդիկ դառնում են իշխանություն, իրենք մոռանում են, որ ինչ խոստումներ են տվել ու ոչ մի բան չեն անում։ Միշտ ես նկատել եմ, որ քաղաքական գործիչների մեջ կա տեսակ խոստանալ, գալ հասնել իշխանության, հետո չանել։ Հիմա ինչ եք խոստանում դուք։ Արդեն նախընտրական վիճակ է։ Ինչ եք խոստանում։ Մենք խոսք ենք տալիս, որ ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր ազգին այս վիճակից հանենք։ Չէ, դա գրեթե, ինչպես ասում են, կենացի մակարդակի է, դա պետք է քայլերով ասվի։ Ինչ ենք անելու։ Եվ ինչ ռեսուրսներով։ Մենք առաջինը միջև չգանք իշխանություն, մենք ոչ մի լծակ չունենք։ Գալու դեպքում օգտագործելով իշխանական լծակները ինչ քայլեր կարելի է անել, որ չի անում այս իշխանությունը կամ նախորդ իշխանությունները։ Ամբողջովին պետք է, ես արդեն նշեցի, առաջնային խնդիրները լուծվի գերիների հարցը, պետք է լուծվի սահմանների հարցը, պետք է փոփոխվի այդ կետերը, մենք համաձայն չենք։ Ինչպես ում հետ Ալիևը չի համաձայն, մեր բանակը շատ վատ վիճակում է հիմա։ Պարտություն կրած բանակը, ինչպես ենք դա անելու, ինչով ենք պարտադրելու դա։ Բանակցությունների միջոցով։ Մենք ուզենք չուզենք, պետք է բանակցենք իրենց հետ։ Դե բնականաբար։ Հա։ Եվ այն հարցերը եւ այն այսպես ասած անհամաձայնությունները, որը մենք ենք տեսնում, պետք է վերականգնենք, բարձրացնենք եւ փոփոխությունների ենթարկենք հնարավորինս, որպեսզի հարցերը լուծվեն։ Գերիների հարցը, սահմանների հարցը, Արցախը պետք է վերջը կարգավիճակ ստանա։ Այսօր Շուշին
Ադրբեջանին է տրված, Թշնամին այնտեղ է, Արցախը այդ վիճակում ինչ որ մնացել է, Սյունիքն է վտանգված, Սյունիքն են վերստում, մենք գնացել ենք Կապան եւ տեսնում ենք ինչ վիճակը, երբ որ օրը ցերեկով ադրբեջանցին դուրս է գալի ճանապարհ, իր դրոշի կողքը կանգնած, մի հատ էլ չգիտեմ։ Դուք տեսել եք Սյունիքում ադրբեջանցիներին շրջող։ Զինվորներ, այո, զինվորներ իրենց եւ Ինչ էին անում։ Գետերը հսկողություն են կատարում, աշխատանքներ են անում, ճանապարհին տեսանք մի 2-3 հատ ադրբեջանցի ոնք սարից իջնում են անտառի մեջից, զենքերով իջնում են։ Հա, իրենց ճանապարհն է դա։ Տրված է իրենց։ Եվ հայ կարող է շատ հանգիստ հայտնվի գերության մեջ, որովհետև դու անցնում ես արդեն իրանց ճանապարհով։ Քո հողն է, բայց դու իրանց արդեն իրենցն է, դու իրանց ճանապարհով ես անցնում։ Վտանգը իրականում շատ է։ Տեղից մեր վիճակը տնտեսական հիմա շատ վատ է, բայց լավ, հասկացանք, այդ ամեն ինչը շատ կարևոր է, որ պետք է վերականգնվի, բայց մենք ունենք խնդիրներ։ Մենք ունենք իշխանությունները չեն կարողանում լուծեն։ Իշխանությունները կոնկրետ չեն կարողանում զբաղվել այն հարցերով, որ այսօր կարևոր է։ Իշխանություններն ասում են եկեք Ադրբեջանի էլի ճանապարհ տանք։ Թող նրանք էլի ինչքան ճանապարհ դեպի ինչև Երևան, հա, Սևանով, հա։ Ուր Բայց եթե իշխանություններն ասում են ու այդ հրադադարի հայտարարության մեջ է նշված, որ պետք է ճանապարհները բացվեն, դա միայն չի նշանակում, որ Ադրբեջանը կամ Թուրքիան պետք է Հայաստանով ճանապարհ ունենա դեպի նորից Ադրբեջան կամ այլ երկիր, Ռուսաստան, Վրաստան։ Դա նշանակում է նաև, որ Հայաստանն էլ նույնպես Ադրբեջանով եւ Թուրքիայով այլ երկրներ գնալու հնարավորություն պետք է ունենա։ Ինչու է քմծի ցախ տալիս։ Դե որովհետև դա աբսուրդ է։ Ինչու։ Ես համարում եմ, որ մինչև մեր խնդիրները չլուծվեն, բացառում է խոսել ճանապարհների ինչ որ հա ավելի լայնացված աշխատանքներ տանել, ճանապարհներ բացել։ Ոնց կարելի է Թշնամու հետ խոսել ճանապարհ բացելու մասին, տնտեսություն զարգացնելու, նորից եմ կրկնում, երբ որ մենք ունենք հարցեր, որը որ մեզ ոչ մեր շահին է, ոչ ազգի շահին է, ոնց ինչ խոսենք մենք։ Իշխանություններն ասում են գերիները վերադարձնելուց հետո նոր այդ հարցերով կզբաղվենք։ Իշխանությունները նույնպես են պայմանը դրել են։ Դե իշխանությունները տվեցին մեր հողերը, ինչի մասն է խոսքը։ Դուք բանակում ծառայել եք։ Ես ոչ։ Չեմ ծառայել, որովհետև ես սովորել եմ եւ տարիքս արդեն որ 27 տարեկան եմ, դեռ Մոսկվայում եմ ապրում։ Այնտեղ ավարտվեց իմ բանակային տարիքը ու դրանից հետո ես շարունակեցի չեղավ ծառայությունը։ Լավ, ես երբ որ պատրաստում էի հարցազրույցի, նայեցի ձեր հետ նախորդ հարցազրույցները, զբաղվածությունը, թե ում հետ ինչ հարաբերություններ եք ունեցել, տեսա զրույց Հայկ Բաբուխանյանի հետ։ Եվ նա ողջունեց ձեր հետ համագործակցությունը, հատկապես այն շրջանակներում, որ դուք պետք է համագործակցեք ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ այդ շարժման այո, որ այսօր նաև ակցիա է իրականացնելու, հավանաբար դուք էլ կմասնակցեք։ Սա նշանակում է, որ դուք ողջունում եք Հայաստանի ավելի սերտ Ռուսաստանի հետ ավելի սերտ միության մեջ լինելը, հա։ Թե Ռուսաստանի կազմ ընդհանրապես մտնելը։ Չէ, խոսքը չի գնում ընդհանրապես Ռուսաստանի կազմ մտնելու մասին, խոսքը գնում է միութենական պետության ստեղծելու մասին։ Դրա վառ օրինակն է Ռուսաստան-Բելարուսի հարաբերությունները այդ միութենական պետության։ Այն հարաբերությունները, որը կա եւ Ռուսաստանի հետ, պարզապես մենք տեսնում ենք ապագան, որ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ մենք պետք է ավելի ու ավելի ամրապնդենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, որովհետև այսօր Ռուսաստանի զորքը, զինված ուժերը հսկում են ամբողջ մեր տարածաշրջանը եւ նրանք են ապահովում այսօրվա մեր անվտանգությունը։ Այս իշխանությունները արեցին ամեն ինչ, որ Ռուսաստանի հետ հարաբերությունը լրիվ վատանա եւ դեռ շարունակում են այդ process-ը անեն։ Մենք տեսնում ենք, որ մեր ապագան Ռուսաստանի հետ միութենական պետություն կազմելով մենք ավելի կհզորանանք ու ավելի կզարգանանք, որովհետև այսօր Ռուսաստանը այնպիսի կարևոր դեր է խաղում թե տարածաշրջանում, թե առավելևս մեր, հա, կյանքում եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մեր բարեկամ ընկերներին, հզոր երկրին չնեղացնենք, այլ նրանց հետ զարգացնենք մեր այն հարաբերությունները, որը միշտ եղել են լավ, բարի դրացիական տարբեր ոլորտներում։ Այո, պարոն Բաբուխանյան ղեկավարում է շարժումը եւ մենք նույնպես միացել ենք շարժման, այսօր երթ է լինելու
մենք հանձնելու ենք նամակ ՄԱԿ-ի գրասենյակին, կանայք, հա, եւ մենք միասին նամակ գերիների վերադարձի հարցով այնտեղ տարբեր խնդիրներ կան, այո, որ մենք ներկայացնելու ենք, որովհետեւ այդ կետեր կան պայմանագրում, որտեղ ՄԱԿ-ի գրասենյակը պետք է անմիջապես մասնակցություն ունենա թե փախստականների, թե տարբեր հարցերով։ Մենք ամեն ինչ անում ենք եւ պետք է անենք, որպեսզի համախմբվենք եւ կարողանանք այս վիճակից մենք ինքներս դուրս բերենք։ Որովհետեւ իրականում շատ վատ է։ Հիմա մենք չպետք է խաղանք այստեղ կուսակցություններ, չգիտեմ, նույնիսկ անհատներ, մարդիկ, որոնք մտահոգված են, պետք է համախմբվեն։ Ժամանակը հիմա չի կուսակցական կամ ամբիցիաների հարցը չի, այստեղ երկիր ենք կորցրել ու շարունակում ենք դեռ կորցնենք, ու մենք պետք է համախմբվենք այս իշխանություններից, որպեսզի ազատվենք։ Իսկ ինչու այդ նամակը չեք հանձնում Ռուսաստանի դեսպանությունը, չէ՞ որ հրադադարի երաշխավորը ու միջնորդը Ռուսաստան էր, ու Ռուսաստանը առավել մեծ ազդեցություն ունի Ադրբեջանի վրա եւ կարծիք կա, ըստ երևույթին ոչ անհիմն, որ Ռուսաստանը կարող է, եթե մեծ ցանկություն ունենա եւ եթե քաղաքական շահարկումների չգնա, գերիներին իսկապես արագ վերադարձնել։ Ինչու նաեւ ՄԱԿ-ի հետ միասին Ռուսաստանի դեսպանությունը նույնպես չեք հանձնում։ Մենք հանձնել ենք նամակ մեր կուսակցության անունից գերիների պահով, որպեսզի, հա, մենք դիմել ենք նախագահ Պուտինին, որպեսզի նա միջամտի եւ մեր գերիներին հնարավորինս վերադարձնեն։ Շատ նամակներ են դիմում, շատ դիմել եւ շարժումի անունից են դիմվել թե դեսպանատանը, պարզապես հիմա մենք ՄԱԿ-ի գրասենյակում ունենք այդ ակցիան նամակ հանձնելու։ Պետք է անենք անհնարինը եւ հնարավորինս, որպեսզի այս վիճակից դուրս գանք։ Ես ես ասեմ ավելին, ես շատ բավականին մեծ հանդիպումներ եմ ունենում մարդկանց հետ, զրուցում եմ եւ մարդիկ այնքան հիասթափված են ընդհանրապես քաղաքական գործիչներից, նրանց խոստումներից, որ եւ եթե մարդիկ եւ ասում են, եթե հանկարծ այս իշխանությունները վերարտադրվեն, մարդիկ ուղղակի լքելու են Հայաստանը։ Ես ցավում եմ դրա համար։ Մենք լքենք, որ թուրքը գա, հա, այստեղ։ Իդեպ ասեմ, շատ թուրք հարուստներ այստեղ բնակարաններ են գնում իրենց ծանոթներով։ Գիտեք։ Անուն չեմ ուզում տալ, դեպքեր գիտեմ, ես խոսել եմ մեր անշարժ գույքի գործակալության հետ եւ բավականին մեծ process է հետաքրքրությունը եւ բնակարաններ են գնվում, ոնց է դա արվում, օրինակ ինչ որ մի հատ հայ, օրինակ Թուրքիայում ապրող գալիս է այստեղ, զանգում է եւ ցույց է տալի բնակարանը, դուրը գալիս է, չէ՞, այսինքն ինչ է ստացվում, հայերը գնում են, թուրքերը գնում են հայերի բնակարանները, հողերը։ Առնում է բնականաբար պետք է իր անունով գրանցի, հա։ Դե հիմա իրանք ոնց կգրանցեն, այդ իրենց գործն է, բայց որ թուրքերը հետաքրքրվում են մեր անշարժ գույքով, մեր հողերով, դա ակնհայտ է։ Ու դա շատ լուրջ մտահոգություն է տալիս, ինչ է ստացվում, հայերը լքեն իրենց հայրենիքը, հա, թուրքը գա այստեղ ապրի։ Ալիևը հայտարարում է, որ Սևանները իրենց Երևանը, իրենց պատմական հողերն են, Սյունիքը, Զանգեզուրը, մեր իշխանությունները լուր են, դե բան չեն պատասխանում, բարձ է։ Մահեր, իսկ տեսեք, նախկինում, եթե որևէ մշակույթի գործիչ, ներկայացուցիչ փորձեր անում քաղաքականությամբ զբաղվելու, նա մտնում էր որևէ կուսակցության ցուցակ կամ որևէ կուսակցության կազմը։ Վերջին օրինակներից մեկն էլ երգիչ Շուշան Պետրոսյանը, որը անդամագրվեց Հանրապետական կուսակցությանը։ Եվ մոռացակ Հայկ Մարությանն է նշել քաղաքապետ։ Հայկ քաղաքապետ, այո։ Ինչու դուք որոշեցիք կուսակցություն ստեղծել եւ ոչ թե անդամագրվել, ասենք, քաղաքացիական պայմանագրին, եթե ընդդիմադիր եք, ասենք, Դաշնակցությանը, Հանրապետականը կամ Ռոբերտ Քոչարյանի շուրջ համախմբմանը։ Ես ընդհանրապես կյանքում չեմ եղել ոչ կուսակցական, չեմ եղել անդամ ինչ-որ մի կուսակցության, ամբողջ կյանքը զբաղվել եմ երաժշտությամբ։ Երբևիցե չեմ մտածել, որ ես կարող եմ զբաղվել քաղաքականությամբ, իսկ եթե զբաղվել քաղաքականությամբ, եթե մուտք գործել, ապա ես որոշեցի, որ ինքս ստեղծեմ կուսակցություն, որովհետև ոչ մի կուսակցության անդամ չեմ ուզում լինել։ Այդպեսով լավ, իսկ մուզիկանտ ես դեռ ինչպես զբաղվել պոլիտիկայով, դա շատ բարդ է, կուսակցություն ստեղծել, քաղաքական ծրագիր ներկայացնել, մարդկանց հետ հանդիպել, քաղաքական խոստումներ տալ, պատկերացնել այդ խոստումների կատարման ընթացքը կամ միջոցները, դա մի ուրիշ աշխարհ է, դուք չեք սարսափում դրանից։ Ես սարսափում եմ, գիտեք, նրանից ոչ թե որ իմ քաղաքական գործունեությունը կարող է հաջողության գրանցվի կամ չգրանցվի, ես հիմա սարսափում եմ, որ մենք ահավոր կատաստրոֆիկ վատ վիճակում ենք։ Ու մենք պետք է դա չմոռանանք։ Գիտեք ինչ, պատկերացրեք այս իրավիճակ։ Ես մուտք եմ գործում քաղաքականություն, իմ գործունեությունը հաջողություն է ստացվում, շատ լավ է։
Իսկ երկրորդ տարբերակը չի ստացվում, հաջողություն չեմ գրանցում։ Գնալու եք զբաղվել։ Ես միշտ կարող եմ պարզ ասել, գիտեք, շնորհակալություն, սա իմը չէր, օրինակ։ Ասեմ, օրինակ։ Իսկ այդ դեպքում կարող եք ասել։ Բայց ինձ համար կարևորը նա է, որ մենք այսօր ազգ ենք կորցնում, երկիր ենք կորցնում։ Մեր Արմենիան իր կյանքում երկել է բազմաթիվ երկեր, դեռ շարունակում է երկել եւ կերքի։ Բայց հիմա ժամանակն է եղել, որ երկեն այն մարդիկ, ովքեր այս երկիրը, մեր երկիրը տարան այս վիճակին։ Իրենց երկելու ժամանակն է եկել։ Հիմա մենք երկիր պայմանագրի պատգամավորները գնան երկելու, երկիչները գան։ Չէ, ես իմաստով եմ ասում, իրենք պետք է իրենց երկերը մի հատ երկեն, մենք լսենք, թե ոնց ազգը կործանեցին, ոնց ստացվեց, որ մենք 30 տարի այդպես հաղթանակած ազգ ենք եղել, հիմա պարտված վիզները սուր ազգ ենք։ Սարսափելի վիճակ է Սփյուռքում։ Մեր Սփյուռքի հայրենակիցները կատաստրոֆիկ վիճակ են։ Ներսում ամբողջ ազգը տխուր ստքի մեջ վիզը ծուր։ Ինչքան մենք sense ապրենք, լավ, ինչքան իշխանություններն ասում են տվեք մեր ժամանակ, մենք ամեն ինչ կանենք, խոստումներ են տալիս, արդեն ծիծաղելի է այդ խոստումները, հասկանում եք, մարդիկ հասկացան էյֆորիայից դուրս եկան, հեղափոխական այդ process-ներից, ամեն ինչից դուրս եկան, հիմա իրականության հետ եք առնչվել, հանդիպել ենք իրականությունը, սա է իրականությունը, լավ, ո՞նց ենք ապրելու։ Թողեք մի կողմ հեր Արմենիայի քաղաքականությունը, հա, մուտք գործելը, զբաղվելը եւ այլ, ազգ ենք կորցնում, երկիր ենք կորցնում, պետականություն ենք կորցնում, ո՞նց ենք ապրելու։ Okay, ամեն ինչ թողենք կորցնենք, ես էլ Ռուսաստանի քաղաքացի եմ նույնպես, հա, վերցնեմ ընտանիքից, ծնողներից, մեծ սիրով տենց վերադարձել եմ հայրենիք, գնամ ու տենց շատ հայրենակիցներ լքել են արդեն, թե իմ գոլեգաները, թե պրոստը քաղաքացիները, ոնց ենք մենք ապրելու։ Հիմա հարցը նա չի, որ մեր Արմենիան ինչու է զբաղվում, գրասենյակը բացեց, ինչ միջոցներով բացեց, ով է իր մեջքին կանգնած, ում պրոյեկտն է, ում պրոյեկտը չի։ Սա ինձ համար ծիծաղելի է, սա 4-5-րդ հարցն է։ Մենք ազգ ենք կորցնում, երկիր ենք կորցնում, արդեն կորցրել ենք, մենք ինչ ենք անում դրա համար, լավ։ Ինչ ենք անում։ Եկեք նստենք ժամերով քննարկենք մեր Արմենիայի գրասենյակի գույները, չգիտեմ, ֆինանսավորումը, լավ դա հետաքրքիր է։ Օրինակ դա ինձ օրինակ հետաքրքիր է, որ ոնց է, չէ, ինձ հետաքրքիր է ոնց է լինելու մեր ապագան։ Եթե իշխանությունները մնան, մենք ասենք կործանման եզրին կանգնած ենք ու կործանվելու ենք։ Ոնց ենք մենք անելու, որ այս իշխանություններից ազատվենք եւ ինչ ենք մենք անելու, որ գանք իշխանություն, ոնց ենք երկիր վերականգնելու, որովհետեւ պետք է ազգովի համախմբվենք։ Մեր ազգը պարակտված ազգ է հիմա։ Բոլոր դաշտերը պարակտված են։ Ում հետ խոսում ես հայը հային անիծում, հայոյում, դու նենց սա ինչ վիճակ է, սա խայտարակություն է ազգային։ Ինչպես եք վերաբերում նախկին իշխանություններին, ինչ կարծիք ունեք նրանց մասին։ Ես կողմ եմ անցյալին վերադարձ չլինի։ Սարգսյան եւ նրանց համակրող կուսակցությունները։ Ես կողմ եմ, որպեսզի անցյալին վերադարձ չլինի, բայց նորից որոշում է ազգը։ Ես կողմ եմ, որ մենք այսօր ապագա ստեղծենք։ Թե ոնց մենք դա կանենք, դա արդեն ազգը կորոշի, որովհետեւ եթե ազգը որոշեց, որ այս կուսակցությանը, այս անհատին կամ չի տալու իր ձայնը, Տեսեք, ցանկացած քաղաքական գործիչ, երբ հատկապես ընտրությունների ժամանակ, երբ ներքին կամ արտաքին քաղաքականությունից է խոսում, ներքինի դեպքում միշտ կանգնած է լինում նախկին խնդիրների, նախկին հանցագործությունների առաջ, հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը եւ այլն եւ միշտ խոստանում է դրանց բացահայտման։ Արտաքինի դեպքում փորձում են փոխել վեկտորները, հավասարակշիռ քաղաքականություն վարել կամ ավելի սերտ արևմուտքի հետ, կամ ավելի սերտ Ռուսաստանի հետ։ Կոնկրետ ներքինի դեպքում նման խնդիրները դատական մենք շատ խոշոր գործեր ունենք եւ շատ մեծ հանցագործություններ են կատարված։ Դուք ինչ պատկերացում ունեք դրանց մասին։ Ես առաջինը պատկերացնում եմ, որ խոստանում է դեպքում։ Ես առաջինը պատկերացնում եմ, որ մենք գանք իշխանության իհարկե ազգը եթե կորոշի այդ ժամանակ, որ մենք պետք է հիմա զբաղվենք ոչ թե փորփրենք անցյալում ինչեր ա եղել, որտեղ այս իշխանությունները կակրած զբաղված են դրանով, հա։ Մենք պետք է գանք տեսնենք ինչ ենք անում։ Սա է կարևորը։ Առաքելությունը նրանումն է, որ ոչ թե մենք անցյալը լրիվ մոռանանք, մենք մեր սխալներն էլ պետք է նայենք, հա, մեր պլյուսները, մինուսները, դա հասկանալի է, բայց այս պահին մենք չենք ասում, եկեք նստենք, մենք գանք, ահա, ինչ ա եղել մարտի 1-ին, հոկտեմբերի 27-ին, այս ինչ ա եղել, սա ինչ ա եղել, եկեք փորփրենք, հանենք արխիվները, ով ա մեղավոր։ Մենք եկել ենք երկիր կառուցենք, թե եկել ենք անցյալը փորփրենք։ Անցյալին որ շատ է ձեր տալիս, վատ հոտ է գալիս։ Իդեպ ասեմ, իմացեք։ Մեր նպատակը ո՞րն է։ Հիմա իմ ազգին ինչ է հետաքրքրում, վաղը իր ազգից ներկայացուցիչ իր երեխային ոնց պայի, թե նստի տելևիզորով նայի շոու, այս մեկին դատին, մյուսին դատին, հետո չդատեցին, նա մեղավոր է, մեղավոր չի։ Շոուներից հոգնել ենք, հասկանում եք, լուրջ խնդիրներ կա ու լուրջ լուծումներ են պետք։
Եթե մենք նորից եմ ասում, նստենք, զբաղվենք, ինչ է անցյալում, ով ինչ է արել, դա հագին ժամանակ է մեզնից խլելու, մենք չենք զբաղվելու երկրի զարգացման։ Մենք ինչ մտածենք օրինակ։ Մենք կարող եմ մի բան էլ ասեմ, որ այն ինչ որ չի արվել 30 տարի, հա, կամ արվել է ոչ այդքան լավ կամ վատ, մենք այդ 30 տարվանն էլ պետք է անենք։ Եվ այս վերջի 3 տարվա արածները, չարածները պետք է սաղ մաքրվի, հասկանանք մենք հետո ոնց ենք ապրում։ Եթե հանդիպեք, ասենք, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, ընտրվելուց հետո ինչ եք ասելու։ Այ որ կհանդիպեմ, արդեն կասեմ։ Կամ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին, կամ Եվրոպայի Ռուսաստանի Դաշնության նախագահի ես պետք է ասեմ շնորհակալություն, որ դուք մեզ չեք թողում վերջնականապես կործանվենք, իսկ Միացյալ Նահանգներին պետք է հարց տանք, ինչի եք դուք այդքան ձգում ցեղասպանության հարցը, ինչքան կարելի է մեր հայրենակիցներին խաբել, ընտրեք մեզ, հա, Միացյալ Նահանգները ինչ են ասում են ընտրեք, մենք ձեզ կճանաչենք հայեր, հետո մեր հայրենակիցները, որը մեծ սփյուռք է Միացյալ Նահանգներում, ընտրում են, հետո սպասում են, երբ պետք է նախագահան ընդունի, հետո գալիս է ցեղասպանության ապրիլի 24-ը, նրանք ցեղասպանության բառը անգամ չեն օգտագործում, ասում են դա եղել է պատերազմ, չգիտեմ, տարբեր ձևերով։ Ամեն մեկին մենք ունենք հարցեր, նույն ասենք Եվրոպային մենք հարցեր ունենք, ինչու այսպիսի վատ արձագանք, երբ որ մեր երեխաները կործանվում էին, նույն ադրբեջանցիները օգտագործում էին ֆոսֆորներով զենք, մեր երեխաները անտառներում վառվում էին, եւ Եվրոպան կարծես թե տենց ման չի կատարվում էլի այդ Հայաստանում, հա դե տենց, բայց երբ որ Ավստրալիայի ուրեմն անտառները հրդեհի մեջ հայտնվեցին, ամբողջ աշխարհը թնդում էր թե այնտեղ կենգուրուները ոնց են այրվում, կենդանիները ոնց են այրվում, այսինքն մարդ արարածը հետաքրքիր չի աշխարհի, այ կենդանիներն են հետաքրքիր, հա։ Մենք հարցեր ունենք բոլորին։ Մենք ասում ենք, որ առաջինը մենք ստեղծում ենք միութերական պետություն եւ վերականգնում ենք Ռուսաստանի հետ հարաբերությունները, որը որ այս վերջի 3 տարին ուղղակի կործանվեցին։ Ընդհատեմ, Ռուսաստանի դեպքում օրինակ կարծիք կա, որ Ռուսաստանը նաև Ռուսաստանից էլի դեպ հնչել են քաղաքական գործիչներից հայտարարություններ, որ առանց Ռուսաստանի ցանկության այս տարածաշրջանում պատերազմը չէր սկսվի կամ չէր էլ ավարտվի, եթե սկսվել էր։ Որ Ռուսաստանը Հայաստանին օգտագործեց Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ իր շահերը ավելի շահեկան վիճակում դնելու համար։ Նման կարծիքներ էլ կան եւ ավելի երկարատև փորձ ունեցող քաղաքական գործիչների մոտ։ Ինչպես եք մեկնաբանել։ Ես գիտեմ մի շատ կարևոր բան։ Ես 20 տարի ապրել եմ ռուս ազգի հետ Ռուսաստանում եւ ես շատ լավ գիտեմ նրանց տեսակը։ Եթե դու սկսում ես խափել, ինչ որ sense ճանապարհներով հարց լուծես, ապա կստանաս нет հասկացողություն, պատասխան нет։ Եթե դու մարդու հետ եւ ընդհանրապես լավ բարի դրացիական հարաբերություն եւ པարզ ես, ապա դու կստանաս ռուսի կողմից 10 անգամ ավել, նա կանի, որովհետեւ ռուսի տեսակը այդպեսին է։ Իսկ մեր իշխանությունները առավոտից իրիկուն ուղղակի վարկաբեկում են ու խափում են Ռուսաստանի։ Մենք ինչ ակնկալիքներ ունենք իրանցից։ Ռուսաստանը իր զորքով գալիս է ծառայում է իր բյուջեով պաշտպանում է մեզ, որ այսօր Ադրբեջանը լրիվ չվերցնի ինչ որ վերցրել է արդեն ու տարածաշրջանում անվտանգություն ու խաղաղությունն է ապահովում։ Մենք ոնց պետք է վարվենք մեր գործընկերների հետ։ Ազդեցությունը տարածաշրջանում պահելու, ավելացնելու, խաղապահներ հակամարտության գոտում տեղակայելու ինչը չկար եւ հասավ այդ գնով դրան։ Մենք ունենք ուժեղ բանակ, այսօր մեր բանակը վիրավոր է։ Եթե չլինի Ռուսաստանը, մենք կկորցնենք մեր պետականությունը, մենք կկորցնենք այն, ինչ որ ունենք, ու հետո թող ոչ մեկ չնեղանա, թե ինչի այդպես ստացվեց։ Դուք Ռուսաստանի քաղաքացի եք։ Նույնպես, Հայաստանի եւ Ռուսաստանի։ Ես իրավունք չունեմ զբաղեցնեմ վարչապետի պաշտոն։ Ես դա շատ լավ գիտակցում եմ, չգիտեմ։ Իսկ ընտրությունների մասնակցելու իրավունք։ Միանշանակ մասնակցելու իրավունք։ Երկհաղաքացիություն ունեք։ Այո, շատերին թվում է ես օրինակ երբեք չեմ ասել, հա, որ ես ձգտում եմ վարչապետի պաշտոն, նման հայտարարություն չեմ արել, բայց հանրությունը, հասարակությունը իրենք են այդ թեմաները քննարկում։ Ես այսօր նպատակ չունեմ վարչապետի աթոռ զբաղեցնել, ազգային ժողովում պատգամավորի աթոռ զբաղեցնել։ Ես այսօր նպատակ ունեմ այս վիճակից մեր ազգը հանել, ոնց ենք ապրելու։ Կարող եք ինձ ասել
մի հատ գաղափար մենք ոնց ենք ապրելու այս վիճակը, ոնց ենք դուրս գալու։ Լավ, հետո մենք ոնց ենք ապրելու։ Պատգամավորը, եթե չեմ սխալվում, նույնպես իրավունք չունի երկհաղաքացի լինելու։ Ժամանակը կգա Երևան, հա, կհասկանանք ես ինչպիսի ձևով եմ։ Կարող է ես բարձրապես կուսակցական գործունեությամբ զբաղվեմ, այլ կուսակցության անդամները լինեն թե պարլամենտում, ժամանակը գա ցույց կտա։ Հիմա դրա ժամանակը չի, մենք մտածում ենք ոնց անենք, որ այս վիճակից դուրս գանք։ Առաջինը պետք է իշխանությունները գնան։ Չենք ուզում, շնորհակալ ենք։ Հերիքա, խոսք տվեցիք, պայծառ էր, խոստումնալից էր, լավ էլի, արդեն հեքիաթ է այս ամենը, սա կատաստրոֆիկ հեքիաթ է։ Շնորհակալություն, գնացեք, հա, տեսնեք մենք ինչ ենք անում։ Որովհետև եթե մենք նորից շարունակենք այս իշխանությունները նորից շարունակեն իրենց գործունեությունը, մենք ուղղակի կործանված ենք։ Դա սարսափելի վիճակ է։ Շատ վատ է մեր վիճակը, ես ասեմ։ Շատ մարդիկ ներողություն Facebook-ով նայում են, հա, ինֆորմացիա են նայում, վիդեոնյութեր եւ այլն, բայց իրականությունը ընդհանրապես տեղյակ չեն։ Ես խորհուրդ եմ տալիս եւ հորդորում եմ։ Դուք եղել եք Արցախում պատերազմից հետո։ Գնացեք տեսեք ձեր աչքով, ինչպիսի վիճակ է հիմա։ Եվ իշնորհիվ ռուսական զորքերի մենք կարողանում ենք այդ հա ճանապարհով գնալ գալ, խաղաղությունը ապահովված է։ Շատ տխուր վերջաբանով ավարտում ենք մեր զրույցը, Մահեր, ձեզ հաջողություն։ Շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ զրուցում էի երգիչ Մահեր Արմենիայի հետ։